Այսօր խոսենք բոլորիս կողմից սիրված հայկական ավանդական ծիրանի եւ ծիրանի կորիզի մասին։ Կխոսենք ինչպես օգտակար հատկությունների մասին, այնպես էլ հակացությունների եւ վնասակար ազդեցությունների մասին։ Ծիրանը ոչ միայն համեղ միրգ է համարվում, այլ նաեւ ունի մի շարք օգտակար հատկություններ։ Ծիրանը պարունակում է B01 վիտամին, B02 վիտամին, ինչպես նաեւ C վիտամին։ Ծիրանը պարունակում է նաև պրովիտամին Ա շաքար, կարոտին, թիամին, ռիբոֆլավին, նիկոտինաթթու, կալիում, կալցիում, մագնեզիում, նատրիում, կրեմնիում, ֆոսֆոր, յոդ, երկաթ, պղինձ, ցինկ, ինչպես նաև կիտրոնի, գինու և խնձորի թթու, սպիտակուցներ, ածխաջրեր և այլն։ Ծիրանը պարունակում է B15 վիտամին, որը կարգավորում է խոլեստերինի մակարդակը արյան մեջ։ Բարձրացնում է գլիկոգենի կամ էներգիայի պարունակությունը լյարդում և մկաններում, ինչպես նաև նպաստում է լյարդի բջիջների վերականգնմանը թունավորումից հետո։ Ծիրանը թուլացնում է ալկոհոլային կախվածությունը։ Ծիրանը իր մեջ մեծ քանակությամբ պարունակում է կալիում, որ խորհուրդ է տրվում նրանց, ովքեր ունեն սրտանոթային պրոբլեմներ։ Կալիումն օգտակար է առիթմիայի, ստենոկարդիայի և արյան բարձրացման ճնշման դեպքում։ Ծիրանն իր մեջ պարունակում է ռեկորդային ֆլավոնոիդներ, որոնք բարենպաստ ազդեցություն են ունենում անոթների վրա և պնդացնում են դրանց պատերը։ Ծիրանը խորհուրդ է տրվում օգտագործել այն մարդկանց, ովքեր ունեն երակների վարիկոզային լայնացում։ Ինչպես նաև ծիրանը դրական ազդեցություն է թողում թոքերի և շնչառության դեպքում։ Ինչպես և ցանկացած միրգ կամ բանջարեղեն, ծիրանը ևս ունի հակացություններ։ Օրինակ, շաքարային դիաբետ ունեցողներին չի կարելի մեծ քանակությամբ ծիրան ուտել։ Այն չի կարելի չարաշահել նաև աղստամուկսային տրակտի խնդիրներ ունեցողներին։ Այսքանը ծիրանի մասին, իսկ հիմա խոսենք ծիրանի կորիզի մասին։ Ծիրանի կորիզը պարունակում է B12 վիտամին և շատ օգտակար է։ Բացի օգտակարությունից ունի նաև մի շարք հակացություններ։ Ծիրանի կորիզը պարունակում է B12 վիտամին և շատ օգտակար է։ Բացի օգտակար հատկություններից ծիրանի կորիզը ունի շատ լուրջ հակացություններ։ Մինչ հակացություններին անցնելը, եկեք խոսենք օգտակար հատկությունների մասին։ Ծիրանի կորիզը բնական դեղամիջոց է և դրա մասին ոչ բոլորն են տեղյակ։ Օրական 15-ից 20 հատ ծիրանի կորիզ կերեք և զգալի արդյունքը կտեսնեք։ Ծիրանի կորիզը պարունակում է վիտամին A, B, C, E, F վիտամիններ, մագնեզիումի, կալիումի, ֆոսֆորի, կալցիումի մակրոէլեմենտներ։ Ծիրանի կորիզը պարունակում է վիտամին B12, ինչը շատ օգտակար է մարդու առողջության համար։ Ինչպես նաև կարգավորում է սրտի աշխատանքը, աղիների աշխատանքը, շատ օգտակար է տղամարդկանց համար։ Ծիրանի կորիզը դեղամիջոց է քաղցկեղի դեմ։ Իսկ հիմա խոսենք ծիրանի կորիզի հակացությունների մասին, թե ում է այն հակացուցված։ Ծիրանի կորիզը հակացուցված է հղիներին և կերակրող կանանց, ինչպես նաև նրանց, ովքեր ալերգիա ունեն ծիրանից։ Ծիրանի կորիզը խիստ հակացուցված է շաքարային դիաբետ ունեցողներին և լյարդի հիվանդություններ ունեցողներին։ Իսկ վահանաձև կեղծի խնդիրների դեպքում կարող եք խորհրդակցել բժշկի հետ։ Եթե ձեզ դուր եկավ տեսանյութը, հավանեք և թողեք ձեր մեկնաբանությունը, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր ալիքին։ Ձեզ հետ Սիրանուշն էր, եղեք առողջ, մինչ նոր հանդիպում։